Կնվազեց վիհանդրային մուլտիպլեքսում հեռարձակվող մարզային հեռուստաընկերությունների պայմանագրային գումարը։ Այս մասին հայտնում են բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունից։ Հիշեցնենք, որ հանրային մուլտիպլեքսի միջոցով հեռարձակում իրականացնող մի շարք մարզային հեռուստաընկերություններ 2024 թվականի հունիսի 27-ին աջակցություն ստանալու խնդրանքով դիմել էին բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանին։ Հեռուստաընկերությունների կողմից ներկայացված մտահոգություններն ու փաստարկները հիմնականում վերաբերել են վերջիններիս ֆինանսական եկամուտների կտրուկ նվազմանը, ինչն էլ իր հերթին բերում է պարտքերի կուտակման և մոտ ապագայում կարող է հանգեցնել հեռուստաընկերությունների փակմանը։ Մանրակրկիտ ուսումնասիրելով և քննարկելով հեռուստաընկերությունների կողմից ներկայացված փաստարկները, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության միջնորդությամբ Հայաստանի հեռուստատեսային և ռադիոհաղորդիչ ցանց փակբաժնետ իրական ընկերությունը որոշում է կայացրել 2024 թվականի օգոստոսի 1-ից 20-40% նվազեցնել հանրային մուլտիպլեքսում հեռարձակվող մարզային հեռուստաընկերությունների պայմանագրային գումարը, յուրաքանչյուրի համար սահմանելով ամսական 200,000 դրամ համահարթ վարձավճար։